ինչպես ստեղծել այդ հայկական պետականությունը, եթե մեր քաղաքական դաշտը անկատար, չկայացված, մի այնպիսի իրավիճակում է, որ այդ խնդիրը չի կարողանում լուծել։ Ցանկացած երկրներ պատմական ընթացքում անցել են տարբեր ճանապարհներ, տարբեր փուլեր, այդ թվում նման եւ շատ ավելի վատ պատմական ընթացք ունեցող եւ պատմական զարգացումներ ունեցող, եւ դուրս են եկել շնորհիվ նրա, որ ունեցել են ազգային ընտրանի, ունեցել են մարդիկ, որոնք անվերապահ նվիրված են եղել իրենց հողին, իրենց հայրենիքին, իրենց ազգին եւ անմնացորդ այդ պատասխանատվության բեռը կարողացել են ինչ որ մի պահի վերցնել իրենց ուսերի վրա։ Այո, հնարավոր է հայկական պետություն կայացնել, բայց դա անհնար կլինի, եթե մենք բոլորս այն մտահոգ մարդիկ, հայոց պետականության եւ հայության շահերին նվիրյալ մարդիկ չհամախմբվենք մեկ հայոց տան մեջ միասնաբար։ Այդ դեպքում ես կարծում եմ կլինի հայոց պետականությունը, կկայանա։